կոնկրետ հենց Տիգրան Աբգարյանի վերաբերյալ հարցին առադառնամ, հենց կոնկրետ այս օրինակով ես կփորձեմ ներկայացնել հատուկ քնչական ծառայության աշխատանքի տակտիկան։ Տեսեք, ու հենց այդ պատճառը, որ մենք սա ասում ենք, ինչ որ փաստ ամենևին ինչ որ վիրավորական բան չի եւ անհարգալից վերաբերմունք չի անձի հանդեպ։ Երբ որ Կալանքի նիստից հետո գոլեգաներս դուրս գալով տատանի դալիճից հաջորդ օրը հրավիրեցին ասոլիզ եւ վրթոված խոսում էին, թե ինչ է կատարվում ընդհանրապես այդ պրոցեսում, առաջի տպավորությունը կարող էր այն լինել, որ բնականաբար պաշտպանական կողմն է բնականաբար այդպիսի հայտարություններ էլ պետք է անի, բայց այս կոնկրետ օրինակի վերաբերեմ, թե ինչպես է կառուցված ամբողջ մեղադրանքը, ինչպես է կառուցված կալանավորման ամբողջ միջնորդությունը։ Նայեք, նշվում է, որ Տիգրան Աբգարյանը ենթադրաբար սպանվել է հատուկ ճոկատայինների կողմից, սակայն հարցը որն է, ինչ կապ ունի դա Ռոբերտ Քոչյանի հետ։ Իսկ կապը փորձում են հիմնավորել նրանով, որ միայն այդպես հնարավոր կլինի հիմնավորել արտակարգ դերության ռեժիմը ցնելը, քանի որ մինչ այդ Ռոբերտ Քոչյանը հայտարարել է, որ կան զոհված անձինք։ Ինչ որ մեկը գբերի ինձ տեքստ, որտեղ Ռոբերտ Քոչյանը ասում է, որ կան զոհված անձինք։ Ռոբերտ Քոչյանը արտակարգ դերության ռեժիմ հայտարարելուց տեքստում ուղերձ ժողովրդին եւ դրանից հետո լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարել են, որ կան վիրավոր անձինք, կան այրված մեքենաներ։ Շատ բարի, ինչ վերաբերում է հրազենային վիրավորների մասին, Ռոբերտ Քոչյանը չի նշել Տիգրան Աբգարյանի անունը, Ռոբերտ Քոչյանը նշել է Համլետ Թադևոսյանի անունը, որը նույն փաստաբանական տվյալներով, նույն ազգային ժողովի հանձնաժողովի տվյալներով վիրավորվել է դեռևս 21-15-ին, նույն օրը արտակարգ դերության ռեժիմը մցվել է ժամը 11-ին, նույնպես զինծառայող ոստիկանության զորքերի կապիտան Համլետ Թադևոսյանը մահացել է կեսգիշերին մոտ։ Նրա մահվան համընկամանքները դեպի փաստահավաք խմբի անդամները կասկածի տակ էին գնում։ Բնականաբար ցանկացած կասկածի տակ ընկած հանգամանք պետք է պարզվի, սակայն ներկայացնում եմ, թե ինչպես է աշխատում հատուկ քնչական ծառայությունը, վերագրում է Ռոբերտ Քոչյանին կամ պաշտպաններին մի խոսք, որը չի եղել, և այդ խոսքից արդարանալով, այդ խոսքը հակադարձելով, ապացույցներ բերելով այդ խոսքի դեմ, փորձում հնարավոր է, որ ճիշտ են իրենք։ Ամբողջ մեղադրանքը կառուցված է նույն մանիպուլատիվ մեթոդների օգնությամբ։